Բարևձեզ, կարևորի մասին այսօր մենք զրուցելու ենք քաղաքագետ Մայր Հայաստան Դաշինքի անդամ Ստեփան Դանիելյանի հետ։ Բարևձեզ, պարոն Դանիելյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Բարևձեզ։ Նախ մեր զրույցը սկսենք Փաշինյանի անկախության հռչակագրի վերաբերյալ դիտարկումներից, երբ ես այն կարդացի, անմիջապես հիշեցի ձեր շատ ավելի վաղ արված կանխատեսումը այն մասին, թե Թուրքիան ինչպիսի պահանջներ է ներկայացնելու Հայաստանի առաջ հրաժարվել Արցախից, ես թվարկեմ մի քանիսը տրամադրել Սյունիքի միջանցքը, փոխել սահմանադրությունը, փոխել զինանշանը, հանել Արարատի նկարը, ապա մոնտաժել ընդհուպ մինչև ցեղասպանության հուշահամալիր, սա ձեր կանխատեսումներն են, որոնք ցավոք սրտի միսու արյուն են ստանում, կարծես թե հիմա խոսվեց անկախության հռչակագրում արկադրույթների վերաբերյալ, Փաշինյանը շեշտեց, որ այնտեղ կոնֆրոնտացիոն տրամաբանություն կա, այդ մասին նա խոսել էր նաև ավելի վաղ իր մամլո ասուլիսի ժամանակ, որ այդ կոնֆրոնտացիոն քաղաքականությունը չի կարող մեր երկրին զարգացում բերել եւ այլն։ Սկսենք թերևս սրանից, ինչ այն չէ մեր հռչակագրում։ Շատերը չընկալեցին այդ իր խոսքերի ամենակարևոր պահը, որտեվ բոլորը սկսեցին խոսել գերբի, զինանշանի, դրոշ, բանի, Արհատի այդ նկարի մասին, այդ ցեղասպանությունից հրաժարվելու, բայց դա մինչև այդ էլ էր պարզ, սակայն ամենակարևոր նախադասությունը, որ ասվեց, որ մեր հռչակագրում դրված է, մի այնպիսի հռչակագիր ունենք, որը կարող է տանել ԽՍՀՄ վերականգնմանը, այ դա էր հիմնական կետը, որ ինքը ասեց, այսինքն որների մասը, որ քանի որ մենք այս ցեղասպանությունը նշելով, հուշարձան ունենալով, Արարատի պատկերը ունենալով մեր զինանշանի վրա, որը Թուրքիայից ենթադրում է հողային պահանջատիրություն, դա մեզ դրել է մի բանի մեջ, մի ծուղակի մեջ, որ մենք միշտ ռուսական ազդեցության տակ ենք լինելու, որովհետև հարևանների հետ շնամ ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Եվ ինքը ասում էր, որ ըստ էության էր ասում, որ այդ ամեն ինչից հրաժարվելու դեպքում, բառացի չի ասում, բայց բովանդակություն այն է, մենք չենք կարողանալու փոխվել ռուսական ազդեցությունից։ Այստեղ առաջանում է հարց, իսկ ում ազդեցության տիրույթ են գնալու։ Ինքը առաջարկում է մտնել թուրքական ազդեցության տիրույթ։ Եվ այդ թուրքական ազդեցության տիրույթը նշանակում է հենց այդ ամենը, որը դուք անվանեցիք կանխատեսում, իսկ իրականում դա զարգացման տրամաբանությունն է։ Խոսքերը ուղղված են արևմուտքին և որների մասը, քանի որ Ադրբեջանը արդեն բանակցությունների ժամանակ չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, իսկ Հայաստանը վարչապետը այսպես կոչված ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինքը դա դիմել էր Հստեյության միացյալ նահանգներին, ասելով, այ միացյալ նահանգներ, դուք որ չեք կարողանում ճնշել Ադրբեջանի վրա, Ադրբեջանը արդեն Հայաստանի տարածքներն ուզում մասնավորապես Սյունիքը, նման պայմաններում չի կարող լինել, ասենք, խաղաղություն, և եթե խաղաղություն չի լինելու, գալու են ուժեր Հայաստանում, որոնք այդ ամեն ինչից հրաժարվելու են և իրենք բարեկամություն են անելու Ռուսաստանի հետ։ Այդ կոդը ինքը կոչեց ԽՍՀՄ վերականգնում, հա, և Միացյալ Նահանգներն ասում է, դուք մեզ խաբեցիք, նո, ըստ էության է ասում, հիմա մեր անվտանգությունը չեք ապահովում, մենք գնացինք ձեր ծրագրով 18 թվականից սկսած, ամեն ինչից ավելի վաղ ներողություն Միրզոյանի հայտարարություններում էլ էին ակնարկներ նկատվում Միացյալ Նահանգների ուղղված։ Այն, որ Միացյալ Նահանգներ մեզ խաբեցիք, հիմա Ադրբեջանը արդեն Հայաստանի մի մասն է ուզում այդ թուրքական միջանցքի համար, հիմա ստիպված գալու են ուրիշ ուժեր, որոնք այդ ամեն ինչից հրաժարվելու են և այդ Թուրքիայի հետ պայմանավորվածությունները չեն կատարելու։ Դա լաց կամ ողբ էր իր այդ ելույթի բուն իմաստը հասկացողի համար։ Փաշինյանը եզրափակեց, կարծես այսպես, խաղաղության օրակարգը, ասաց, անկախության օրակարգն է, ունենանք խաղաղություն, կունենանք նաև անկախություն։ Նու անկախությունը ինքեր հասկանում, անկախություն ասելով, ինքը հասկանում էր անկախություն Ռուսաստանից, բայց կախվածություն Թուրքիայից, որովհետև արևմուտքի կախվածությունը դա Թուրքիայից կախվածությունն էր։ Եվ հիշում եք, երբ որ ինքը գնաց Էրդողանի այդ երբնակալության արարողությանը, թուրքական մի կայք, որը մոտ 10 միլիոն այցելու ունի ամսական, ինքը ծաղրանկար դրեցին, որտեղ Փաշինյանը եկել է կրանալում։
Շատերի համար սա անկալես որպես դե թուրքերը ինչ որ նվաստացնում են հայերին եւ այլն, ոչ։ Դա հենց բուն էությունների ցույց տվել, որ արդեն Հայաստանը Թուրքիայի վասալն է եւ այդ վասալի ճանապարհով է գնում։ Դա արձանագրում էր Պարոն Դանիլյան, այսօր կառավարության նիստում Փաշինյանը կրկին իր խոսքը սկսեց Լաչինի միջանցքի ապաշրջափակման, բարեց հետևյալ հայտարարությունը, որ ունի տեղեկություններ այն մասին, որ հնարավոր է Լաչինի միջանցքը բացվի միակողմանիորեն, այսինքն թույլ տրվի արցախցիներին դուրս գալ Արցախից, բայց փակել նրանց վերադարձի հնարավորությունը։ Այս հայտարարության ավարտին Փաշինյանը հայտարարեց, որ խաղաղության պայմանագրի մեր օրինակը կրկին ուղարկվել է Ադրբեջանին, ինչ սпасել այս ամենից։ Երբ որ Լաչինի միջանցքը փակվեց, այն ժամանակ արդեն պարզ էր ինչ էր կատարվում, այսինքն ադրբեջանցիները փակել են Լաչինի միջանցքը, ստեղծելու են անտանելի մի իրավիճակ Արցախում, որից հետո, երբ որ գա մի կուլմինացիա, որ արդեն ապրելը հնարավոր չի, միակողմանիորեն Լաչինի միջանցքը բացելու են։ Այսինքն 7-8 ամիս առաջ ես դա ասել եմ եւ դա շատ պարզ բան էր, հա, Ադրբեջանի քաղաքականությունը շատ պարզ էր։ Եվ հիմա անց, որը ոչ թե ինչ-որ ՀԿ նախագահ է, այլ ոչ Amnesty International-ի անդամ է, այլ որպես վարչապետ է երկրի, կանխատեսում է այն, ինչ որ այն գլխից արդեն պարզ է, եւ արձանագրում է փաստը, որ այսպես քաղաքականություն է վարվում, էթնիկ զտման առաջանում է, հատից դու ով ես, այսինքն նախ այդ շուտվանից է պարզ, որ այդպես է լինելու։ Երկրորդը, դու դա արձանագրում ես, ինչ անես, մենք ես որպես արձանագրող, մենք չէ՞ լեն Հայաստանի բազմաթիվ խապված քաղաքացիները քեզ ընտրել են վարչապետ, հա, ոչ թե արձանագրումների համար, դու պետության ղեկավար ես եւ այդ ամեն ինչը պետք է թույլ չտայիք։ Ես կարծում եմ, որ ինքը հենց ի սկզբան է 18 թվականից այս ծրագիրը իր արչեր դրված է եղել եւ ինքը համաձայնել է, որից հետո դարձել է վարչապետ։ Հիշում եք, երբ որ 18 թվականի աշնանը Ամերիկայի ազգային անվտանգության գծով նախագահի խորհրդականը Բոլտոնը եկավ Հայաստան, ինքը մի շատ կարճ արտահայտություն արեց Ազատության ռադիոկայանում, ասում էր, ես վարչապետին հարցրեցի, պարոն վարչապետ, որն է ձեր հաջողության գաղտնիքը, իսկ այդ ոնց եղա ոչ մի բանից դարար վարչապետ, այսինքն ինքը ակնարկեց, որ դու վերցրել ես պարտականություններ քո վրա, դրա համար մենք քեզ դարձրել ենք վարչապետ, հիմա հետ չկանգնես քո պարտականություններ, դա հրապարակայնորեն իրեն հիշեցնում էր։ Եթե խոսենք շատ պարզ, առանց փակագծերի, Արցախը պահելու, գոնե հայապահպանության առումով մենք ունենք հնարավորություններ, թե սպառել ենք այդ։ Ինչ կարող ենք փրկել Արցախից այս պահին։ Այսինքն այլևս կորսված է խոսել Արցախի ինքնորոշման իրավունքի, չգիտեմ, Արցախի անկախության մասին, այդ հնարավորությունները կորսված են եւ մենք պիտի դիտարկենք միայն այն, որ կարողանանք գոնե լղի մի ինքնավարությունը փրկել։ Ես կարծում եմ, եթե մենք ճիշտ քաղաքականություն վարենք, ապա կգա ժամանակ, երբ որ Ադրբեջանում այդ հարցը իրենք իրենց համար կդնեն։ Արդյոք մեր պետականությունը վտանգի տակ է, արդյոք Ադրբեջանը կարող է գոյություն ունենալ որպես այդպիսի, բացատրեմ միտքը։ Ուրեմն Արցախի պատերազմը դա հայ-ադրբեջանական պատերազմ չէր, դա աշխարհակաղակական պայքար էր, որտեղ կար ադրբեջանական կոալիցիա իդեմս Թուրքիայի, իդեմս Մեծ Բրիտանիայի, Իսրայելի, Պակիստանի եւ որոշակիորեն Միացյալ Նահանգների հովանավորությունը։ Այսինքն այդ պատերազմը դա աշխարհակաղակական կոնֆլիկտի մի մաս էր, մյուս մասը Ուկրաինայում է, շուտով կարող է տեղափոխվի Թայվան, Մերձավոր Արևելք եւ այլն, այս տարբեր թատերաբեմերում գնում է այդ պատերազմը։ Ադրբեջանը ստացավ այդ աջակցությունը եւ այդ կոալիցիային պետք է, որպեսզի Արցախը հայաթափվի, պետք է, որ Սյունիքը անցնի Ադրբեջանի կամ Թուրքիայի տիրապետության տակ, թուրքական աշխարհ ստեղծել, որպեսզի թուրքական աշխարհը հետագայում իրեն կուրճացնեն զենքերով եւ այլն, եւ տանեն պատերազմի Ռուսաստանի, Իրանի, հետագայում Չինաստանի դեմ։ Այսինքն սա է խնդիրը։ Հիմա Հայաստանը որպես պետություն ինքը այս կոալիցիայի մեջ է մտել, այսինքն հակահայկական կոալիցիայի անդամ է, հասկանեք, աբսուրդը ինչի մեջ է կայանում։
Մյուս կողմում նոր կոալիցիա է ձևավորվում եւ այն կոալիցիան, որին ոչ թե մեզ սիրում են, այլ ձեռնտու է, հա, որ թուրքական աշխարհ չլինի, Իրան-Ռուսաստան կապը չխաթարվի, հա, եւ նոր կոմունիկացիաներ լինեն եւ այն, իրեն ձեռնտու է Արցախը չհայաթափվի։ Հիմա աբսուրդը նրա մեջ է, որ Հայաստանի իշխանությունը հակահայկական կոալիցիայի անդամ է։ Այ, մինչեւ մենք այս հարցը չուղենք, միջև այս իշխանությունը չհեռացվի եւ քաղաքականությունը չփոխվի, ոչ միայն Արցախ, այլ նաեւ Հայաստանի խնդիր կա, մարդիկ չեն հասկանում դա։ Հակահայկական կոալիցիայի անդամ է, որովհետեւ կային խոստումներ նախապես տրված, որովհետեւ կար պատվեր, թե որտեւ ինքը վերվել է իշխանության դրա համար եւ այդ կոալիցիան մի գլխանի չի լինում, այդ կոալիցիան Հայաստանում հակահայկական կոալիցիան մի քանի գլխանի է։ Նույն այս Երևանի ընտրություններում տարբեր դերակատարներ կան, այսինքն այն հակահայկական կոալիցիայի ծրագիրն է, որ Փաշինյանի ետևում շնչի նույնպես հակահայկական կոալիցիայի անդամներ, դա Մարուկյանի դաշինքն է եւ հնարավոր է ապագայում այդ ապրելու երկիրը նույնպես օգտագործվեն, մանր մունուրների մասին ես չեմ խոսում։ Այսինքն, որպեսզի այս գործող վարչապետին դրդել, որ ինքը հայկական ծրագրերում ավելի առաջ գնա, բնականաբար ինքը չի ուզում այդքան շատ առաջ գնա, իրան պետք է որ ցույց տալ, որ դու չլինես, կգա ուրիշը, կգա եւ քո իշխանությունը մենք չենք պաշտպանելու։ Եվ այդ ամերիկական պրոյեկտը Մարուկյանը եւ այն, որը նույն Զելենսկեի կլոնն է, նույն ձևի, նույն տեխնոլոգիայով, նույն ձևով սարքած է, վերցնում է մի հատ ծաղրացու, որը ժողովրդի սրտից խոսում է, ժողովրդի դուրը գալիս է, ծափահարում են, հետո ասում են՝ նայեք, ինչ լավ տղա է, եկեք բերենք նախագահ։ Ուկրաինայում դա եղավ եւ տեսանք, Ուկրաինայի արդեն գոյությունն է հարցականին տակ, այս Ուկրաինան Հայաստան չի, ինքը մեծ երկիր է, էլ։ Հիմա շատ կարևոր է, ես գամ Երևանի ընտրություններին, սա աշխարհակաղակական ընտրություններ են, ցույց տալ, որ քաղաքական դաշտը դա ոչ բոլորն են հակահայկական կոալիցիայի անդամներ, այլ կա նաև հայկական կոալիցիա, եւ այսօր ամենա այս հայկական կոալիցիայի ամենա ընդգծված դերակատարը, որը ունի շանսը, դա մայր Հայաստանն է։ Այսինքն Երևանի ընտրություններով մենք նաև աշխարհակաղակական խնդիր կարող ենք լուծել։ Երևանի ընտրություններին իհարկե կանդրադառնանք, մեկ հատ ձեր բնորոշման հակահայկական կոալիցիայի մասին, այդ կոալիցիայի շարքին են դասվում, արդյոք նաև այն արևմտամետների խմբերը, ովքեր պրոպագանդում են, լայնորեն պրոպագանդում են հակառուսական քարոշչությունը։ Օրինակ, Արցախի նախագահից հակաճգնաժամային խորհրդի նախագահը հրապարակեց Լավրովի առաջարկները Արցախի մասով, սա այսպես առանձնապես քննարկման չարժանացավ, ճիշտ հակառակ արևմտամետները սա հերթական խայտառակությունը համարեցին, որ սա նշանակում է Արցախի կորուստ եւ այլն եւ այլն։ Իրանց դա հետաքրքրում է, հա։ Կա նաեւ մյուս ճամբար, ովքեր պնդում են, որ սա եղածներից, եթե ոչ միակ, ապա եզակի հնարավորությունն է կոն հայկական պահելու, ձեր կարծիք է։ Կարծիքը շատ հստակ է, մենք այս 18 թվականից հետո Հայաստանը այնքան է սուվերենությունը ոչնչացվել եւ մեր ազգային արժանապատվությունը նվաստացվել, որ այսօր ցավոք սրտի, մեզ ցավով եմ ասում, հենց այդ Լավրովի առաջարկներն են ամենառեալը Արցախը հայկական պահելու համար, միչեւ որ կլինի մեծ կոնֆլիկտ կլինի նաեւ մեր տարածաշրջանում, որտեղ Ադրբեջանը շատ վատ իրավիճակում է հայտնվելու, միջև այդ պահը մենք պետք է Արցախը հայկական պահենք։ Իսկ ձեր ասած այդ արևմտամետներ, ասած արևմուտքը ունի շահերը, ոչ թե մեր դեմ է, ոչ թե հայերին չի սիրում, իր շահերն է, սա շախմատ է, եւ այդ շահերից դուրս է գալի, որ գնում է մեծ հակամարտություն արևմուտքի եւ Ռուսաստանի ու Չինաստանի միջև, Ուկրաինայում արդեն դա թեժ հակամարտություն է, վաղը արդեն ըստ ամերիկյան ամենա հեղինակավոր փորձագետները, որը պետական եւ ուժային կենտրոնների ներկայացուցիչներն են, իրենք արդեն ժամկետներ են նշում, երբ է լինելու ամերիկյան-չինական պատերազմը։
Իրանք ժամկետներն են արդեն նշում եւ դա համարում են արդեն որոշված։ Ուղղակի երբ կլինի, ինչ տեսքով կլինի, ինչ ձևով կընթանա, դա արդեն դեղ ուղղային կենտրոնները մշակում են։ Հիմա դուք որ ասում եք, այս ըստ արեմության ծրագրի, այո, Հայաստանի առնվազն Սյունիքը չպետք է լինի հայկական։ Արցախի մասը չենք խոսում։ Հիմա եթե մարդիկ արեմտամետ են, դա ինչ է նշանակում։ Իրենք են ծրագրի, են փոքրիկ մասնակիցներն են, որոնց վճարում են այդ մի լափի համար, իրենք իրենց երկիրը վճարում են, մենք տեսանք 18 թվականից հետո ինչ եղավ։ Եվ այդ խմբերը աշխատում են ոչ միայն Փաշինյանի համար, նույնիսկ որոշ դեպքերում Փաշինյանից արդեն դժգոհ են, որտեղ ինքը այնքան առաջ չի գնում հակահայկական ծրագրերում, որտեղ ինքն է պատասխանատվությունը կրում, այլ նաև Մարուկյան եւ այլն այս մյուս կոալիցիաներն են արևմտյան, որոնք կառուցվում են որպես փոխարինողներ։ Ինչպես առհասարակ այս դիսկուրսը արևմտամետներ, ռուսամետներ, այսպես ավելի գերակշիռ է մեր խոսույթում, քան շատ այլ կարևոր հարցեր, ինչպես կոտրել այդ ամեն ինչի մեջքը, որպեսզի այդ բախումը չլինի ու այլ ավելի առանցքային հարցեր բերվեն օրակարգ, այլ ոչ թե այն հարցը, թե ով մեզ կփրկի, Ռուսաստանը կփրկի, թե Արևմուտքը կփրկի, ճիշտ այնպես, ինչպես մենք նայում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը, ելույթներն են համեմատում, ով ավելի հայամետ ելույթ ունեցավ, պարզվեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համար մեկ եզրակացությունը պետք է լիներ այն, որ մենք չունենք ոչ միայն բարեկամներ, այլև նույնիսկ թշնամիներ չունենք։ Այսինքն մենք այդքան չկանք, որ թշնամիներ լինենք, ոչ ոք ենք։ Երբ որ դու ոչ ոք ես, դու չես կարող ունենալ ոչ թշնամի, ոչ բարեկամ։ Երբ որ դու արդեն քո խոսքը ասում ես, քո շահերից ելնելով, արդեն դուրսը տեսնում է ով է բարեկամ, ով է թշնամի։ Այս իշխանության վարած քաղաքականության հետևանքով մենք նույնիսկ կարգին թշնամի չունենք։ Մենք ոչինչ ենք, եւ ձեզ հիշեցնեմ, որ մոտ ամսուկես երկու ամիս առաջ նույն Էրդողանը մի հայտարարություն արեց, որ Զանգեզուրի միջանցքի հարցում մենք Հայաստանը քննարկելու բան չունի։ Մեր խնդիրը Իրանն է, այսինքն Իրանն է պայքարում Սյունիքը հայկական մնալու համար, Հայաստանը չի պայքարում, պայմանավորված է, խնդիր չկա։ Այսինքն սրանից ավելի պարզ հասկանալի ասել էլ ինչպես է կարելի։ Եվ այս վիճակում, երբ որ ընտրությունների ժամանակ խոսում են ավտոբուսներից, աղբահանությունից, որոշ կարևոր է, իհարկե կարևոր է, բայց երբ որ դու կորցնում ես ամեն ինչ, պատկերացրեք ձեր տունը հրդեհ է, դուք նստած քննարկում եք, թե խոհանոցը ոնց եք վերանորոգելու, հա, դեռ ինչ կահույք եք դնելու, մետլախի ինչ գույն է լինելու։ Նույնը էս Երևանի ընտրություններն են, այսինքն այս երկրը Երևանի ընտրությունները քաղաքական իրավիճակ փոխող են, որովհետև եթե ԿՊ-ն կարողացավ հաղթել, նա նշանակում է, որ իր առաջ այս խնդիրները դնելու են, դու դեռ ունես վստահության քվե, քո ժողովուրդը նենց չի հասկանում ինչ է կատարվում եւ անտարբեր է, գնա եւ հաջորդ քայլը կատարի։ Երբ որ հաղթի օրինակի համար Մայր Հայաստանը, դա նշանակում է, որ վստահության քվեն արդեն չկա, եւ նույնիսկ այս իշխանությունը կորցնելով Երևանը, ինքը կարող է նույն արևմուտքի մոտ ավելի դիմադրի, ասելով՝ գիտեք ինչ, իմ հաջորդը ոչ թե Մարուկյանն է կամ ես եմ այն մյուսներն են, այլ Մայր Հայաստանն է, դուք փոխարինողներ չունեք ձեզ համար, այսինքն դուք ձեր պահանջները կչացրեք, որտեղ եթե ես իշխանությունը կորցնեմ, այս ուժերն են գալու, ոչ թե ձեր ստեղծած ուժերը։ Խոսելով Երևանի ավական ընտրությունների մասին եւ կարդալով Մայր Հայաստանի նախընտրական ծրագիրը, այո, ինչպես դուք նշեցիք, այստեղ առաջնահերթ կետերը ամբողջական իշխանապահության հրամայական, Հայաստանի եւ Արցախի անվտանգային միջավայր վերականգնում, Արցախի պաշտպանություն եւ Երևանի խնդիրները ստորադասվում են այս հարցերին։ Ձեր քննադատները ձեզ կհիշեցնեն, հիշեցնում են արդեն եւ էլի պիտի հիշեցնեն, որ լծակները բոլորովին այլ են ու շատ ավելի համեստ են, քան այն ինչ մատնանշվել է նախընտրական ծրագրում։ Մեր նախընտրական ծրագրում մենք դրել ենք այն կետերը, որը պետք է անենք, եթե լինենք Երևանի իշխանություն, եւ այն կետերը, որը մենք պետք է անենք իշխանապահությունից հետո, այսինքն մենք դրել ենք թեզեր նաեւ ապագա Հայաստանի համար։ Այսինքն հնարավոր չի Երևանը, որը Հայաստանի կեսն է, ամբողջ գումարները այստեղից են, ամբողջ շարժը այստեղ է կատարվում, առանձնացնել Հայաստանից։ Երևանը դա Հայաստանն է։ Այսինքն չխոսելով
Հայաստանի խնդիրների մասի, ես ոչ միայն անվտանգային խնդիրները նկատի ունեմ, հնարավոր չէ խոսել Երևանի խնդիրների մասին. Եվ մեր նաև հիմնական նպատակներից մեկը այն է, որ վերցնելով իշխանությունը Երևանում, մենք ցույց կտանք, որ այս իշխանությունը այլևս չունի այդ վստահության կպե, առավել ևս այս ցանալ վիճակում ինքը չի կարող Հայաստանի անունից բանակցություններ վարել, նման կենսական խնդիրների շուրջ եւ իրավիճակի փոփոխության հետևանքով պետք է լինի արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ նոր կառավարություն կազմվի, որը որի մեջ կլինի ժողովուրդ, որը իրավունք ունենա գնալ այդ Արցախի եւ մյուս հարցերի շուրջ միջազգային բանակցություններին։ Պարոն Դանիլյան, դուք խոսեցիք այն մասին եւ ելի ձեր խոսքում ես ելի եմ լսել ձեր հարցազրույցներին, որ ԿՊ-ի այլ ընտրանքը Մայր Հայաստանն է։ Ձեր կարծիքով ինչու ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմությունը չձեռնարկեց բավարարքայլեր, որպեսզի ընդդիմությունը հանդես գա մեկ դեմքով, թեև սա միշտ բոլոր ընտրություններին անհնար եղել Հայաստանում, համենայն դեպս այս ընտրությունները չեղան բացառություն եւ կարծես թե ընդդիմությունը կիսատ պրատ ներկայացվածություն ունի, չունի, անհասկանալի է համենայն դեպս։ Ну, ընդդիմություն ասելով դու նկատի ունեք ընդդիմությունները, հա, նրանք տարբեր են։ Նրանք տարբեր են։ Ես կարծում եմ, որ իրենք ստիպված են լինելու, իրենց տեսակետը հայտնել, ինչու չեն մասնակցում, դիմի հարցրեք իրենց, իսկ իրենք չեն կարող տեսակետ չհայտնել, այսինքն եթե դու տեսակետ չես հայտնում, դու քաղաքական դաշտից դուրս ես մնում, կամ շուտ թաքցնելու բան ունես, ունես ստվերային, ինչ-որ պայմանավորվածություններ, գուցե նույն ԿՊ-ի հետ, ուրեմն այդ ընդդիմությունների տարբեր հատվածները ստիպած են լինելու տեսակետներ հայտնել, եւ ես կարծում եմ, որ այդ ընդդիմությունների մեջ կան նաեւ հատված, որը նույն Փաշինյանի դաշտում են գտնվում, բայց ծպտվյալ վիճակում։ Եվ իրենք ձեր ասած այդ արևմտյան ծրագրի կստակեցնեք խորհրդարանական արտախորհրդարանական ընդդիմությանը ի նկատի ունեք։ Խորհրդարանական ընդդիմությանը, որտեղ դեղ տարբեր թևեր գոյություն ունեն, իսկ ավելի կոնկրետ անուններ չեմ նշի, ես կարծում եմ, ում ասի ասեցի, իրենք հասկացան, որ դա իրենց է վերաբերվում, իրենք նույնպես հակահայկական կոալիցիայի մեջ են, եւ 18 թվական իշխանապողության հարցում կան շատ գաղտնիքներ, եւ այդ գաղտնիքները նաեւ շատ դեպքերում կարող են մեզ մեր աշկերը բացել իրենց այսօրվա դիրքորոշման վրա։ Մայր Հայաստան Դաշինքի անդամները բանակցել են արդյոք ընդդիմադիր ուժերի հետ, իրենց համախմբելու, իրենց մեկ այսպես դաշտ բերելու, ձեր դաշտ բերելու, այսպես ձևակերպեմ, ձեր դաշտ բերելու համար եղել են քննարկումներ ու հանդիպումներ։ Ուրեմն Մայր Հայաստան Դաշինքը մենք ինչպես ենք կազմել, մենք կազմել ենք հանրության տարբեր շերտեր ներգրավելու համար։ Եվ այդ կազմում մենք ուզել ենք այդ հանրության են հատվածը բոլոր շերտերը ներկայացնել, որոնք այս իշխանության դեմ են, հա, ինչ վերաբերում է ձեր ասած այդ բանակցություններին, հանդիպումներին, պաշտոնական ոչ մի բանակցություն, ոչ մի հանդիպումներ չեն եղել, ուղղակի ինչ-որ մարդիկ, ելնելով իրենց ընկերական հարաբերություններից, անձնական կապերից, իրենց անցած ճանապարհով, ուցե ինչ-որ հանդիպումներ, մտքերի փոխանակություն եղել է, բայց դա Մայր Հայաստան Դաշինքը չի վարել նման բանակցություններ։ Եվ այն քիչ է ժամանակ, այնուամենայնիվ խոսենք հնարավորությունների մասին։ Սրա վերաբերյալ ևս կա կասկածամտություն, որ ինչպես է Երևանի ավականին սկսելու իշխանապողության գործընթացը, այդ ինչ լծակներով իշխանություն հենց այնպես չի թողնում իշխանությունը, եւ Փաշինյանը մեկ անգամ չէ, որ հայտարարել է, որ ինքը ամեն շաբաթ չի պատրաստում հրաժարական տալ։ Փաշինյանի թիմը կարճած են մնալու Երևանից, որովհետեւ շատ լավ հասկանալի է, որ Երևանը շատ կարևոր բաստիոն է, այսպես ասեմ, իշխանությունը պահելու, հետեւաբար ինչպես է տեղ ունենալու այն գործընթացը, այն ծրագրի իրական ացումը, որը մատնանշել եք։ Ուրեմն ձեր հարցը ենթադրում է, որ Մայր Հայաստանը հաղթելու է, ենթադրենք, Երևանի ընտրություններում,
Եվ այդ հաղթելուց հետո ո՞նց է հասնելու խորհրդարանական արտահերթ ընտրությունների։ Նույն ձևով, ինչ ձևով որ հաղթել է, ասենք, ձեր ենթադրությունից ելնելով Երևանի ընտրություններում։ Այսինքն, եթե հանրությունը մոբիլիզացվի եւ հասկանան բոլոր վտանգները, որոնք կան եւ ձայն տա մայր Հայաստանին, դա նշանակում է փոխվել է հանրությունը։ Մենք ոչ Սամսի Դավիթն ենք, ոչ եսի Միշն ենք, հա, որ միայնակ ենք բոլոր հարցերը լուծենք։ Մենք դա կարող ենք անել միայն մեր հանրության հետ միասին։ Երևանի ընտրությունները դա այն ակտը կլինի, որ հանրությունը արդեն փոխվել է։ Եվ այդ փոխված հանրության հետ, նաև ունենալով ձեր ասած այդ լծակները Երևանը որպես բաստիոն եւ իր ռեսուրսներով, մենք արտահերթ ընտրությունների խնդիրը շատ լուրջ, շատ հասկանալի տեխնոլոգիաներով կդնենք։ Եվ հանրության աջակցությամբ, առանց հանրության աջակցության մենք դա չենք կարող անել։ Հանրության աջակցությամբ կհասնենք արտահերթ ընտրությունների։ Պարոն Դանիելյան, վերադառնալով մի պա այսպես Արցախին, Արցախում խմորումներ են տեղ ունենում, կուզեմ շատ կարճ բացատրեք, այսպես ասեմ, հասկանալի արդյոք ինչ է կատարվում Արցախում այս ծանր իրավիճակում։ Արցախում կատարվում է շատ բարձ բան։ Այն ինչի մասեր մենք խոսեցինք, Ադրբեջանի քաղաքականությունն է ստեղծել մի իրավիճակ, որ արցախցիները Արցախից հուսալքվեն եւ Արցախից դուրս գան։ Հա, էթնիկ զտման քաղաքականություն է վարում։ Սա է։ Եվ ես ուզում եմ ձեզ մի շատ կարևոր բան ասել։ Դուք բոլորդ հասկանում եք Արցախում ինչ իրավիճակ է, հա, երեխաները կեր չունեն, սովորմահություններ ա լինում, արդեն ջրի խնդիր կա, հուսանքի խնդիր կա։ Այսինքն մարդիկ ամենածանրագույն իրավիճակում են, որը կարելի է պատկերացրել։ Բայց երբ որ իրենց ասում են, Աղդամիս ճանապարհ բացվի, որպեսզի ինչ որ այդ ուտելիքներ, առաջանրաժշտության իրեր բերեն Արցախ, մարդիկ ճանապարհը փակվում են եւ հրաժարվում են։ Դա Հայաստանի հանրության համար մի շատ կարեւոր օրինակ է, որ եթե մարդիկ ունենում են արժանապատվություն եւ գիտեն ինչ են ուզում, այլ նման ծանր վիճակներում իրենց իրենց արժանապատվությունը ավելի բարձր են դասում։ Եվ Հայաստանում նման իրավիճակում չլինելով մարդիկ ասում են, մեզնից ինչ ա կախված, կամ հավես կա ասենք գնամ դեղ, մի ժամ ծախսեմ, գնամ ընտրությունների բանանեմ եւ այլն, հա, այսինքն հա արժանապատվության, առաջերտին արժանապատվության կորուստ է, եւ մարդիկ, երբ որ իրենք իրենց դնում են ոչնչության տեղ եւ ասում են, մեզանից ոչինչ կախված չի, որ մարդիկ որոշեն, որ իրանցից է կախված, ուրիշ ոչ մեկից, պատկերացրեք, մենք այլ երկրում կարթնանանք եւ կլուծենք հարցեր, որոնք միջ այդ հնարավոր չէր լուծել։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ինքն է։ Այսքանը Գալա եթերում կարևորի մասին ներտաղավարում այսօր մենք զրուցեցինք Մայր Հայաստան Դաշինքի անդամ քաղաքագետ Ստեփան Դանիելյանի հետ։ Շնորհակալ եմ նաեւ ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։